Ես Գյումրեցի եմ, 35 տարի ապրել եմ Ղարաբաղում, հիմա Ղարաբաղցիների հետ միասին բողոքի ակցիա ենք ներկայացնում հողատուների դեմ։ Մենք, այսպես ասած, Ադրբեջանի ոչ մի բան չունենք տալու։ Երգիրը մերն է, մենք պետք է վերանք երգիրը։ Եկել ենք Արցախից, գնալու ենք Արցախ։ Արցախցիներին կոչ եմ անում, բոլոր ինձ համարյալ ճանաչում են։ Միանալ մեր անհանազանության ակցիաներին։ Սա երգիր է, կորցրել ենք Արցախը, մենք չպետք է կորցնենք, ժամանակավոր ենք կորցրել Արցախը, մենք չպետք է կորցնենք այս հողատության տավուշը։ Միացեք բոլորին, արցախցիներ, ոտքի, բոլորդ ոտքի, կոչ եմ անում բոլորին։ Եթե ուզում եք վերադառնալ ձեր հայրենիքը, ոտքի կանգնեք, միացեք և քշենք այս թշնամի ղեկավարությանը, որպեսզի կարողանանք տեր տանալ մեր երկրին։ Կոչ եմ անում բոլորին, գյումրեցիներին, արցախցիներին, բոլոր հայ ժողովրդին, ոտքի կանգնենք քշելու այս նախիրը։ Սա նախիր է, որը ղեկավարում մեր պետությունը։ Պետք է մենք վիճակի ենք տեր տանալ մեր երկրին։ Ոտքի կանգնեք բոլորդ, գեղ կանգնեք երան կոզի, խնդրում եմ կանգնեք բոլորդ, հրավիրում բոլորիդ հրապարակ։